Կանանց իրավունքների տունը հոկտեմբերի 1-ին Թատերական հրապարակում անցկացրեց մոմավառություն նվիրված ընտանեկան բռնության հետևանքով սպանված կանանց հիշատակին։ Հոկտեմբերի 1-ը դեռևս ոչ պաշտոնապես, սակայն 2010 թվականից նշվում է ընտանեկան բռնության դեմ պայքարի ազգային օր, հենց նույն թվականին Զարուհի Պետրոսյանի դաժան սպանությունից հետո։ Հոկտեմբերի 1-ից Զարուհի Պետրոսյանի դաժան սպանությունից հետո, իրամուսնու կողմից դաժան սպանությունից հետո, կանանց իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կազմակերպությունները ջատագովում են, որպեսզի հոկտեմբերի 1-ը արդեն նշվի որպես ընտանեկան բռնության կանխարգելման ազգային օր, և ինչպես տեսնում եք հետևում, այս նշանը ինքը իր մեջ արտացոլում է, ներառում է գաղափարախոսությունը, որ ստեղծվի այնպիսի հասարակություն, որպեսզի մարդիկ անհանդուրժող լինեն բռնության ցանկացած տեսակի բռնության նկատմամբ և ունենան զրո հանդուրժողականություն բռնության մասով։ Վերջին 3 տարվա ընթացքում ընտանեկան բռնության դեպքերի թիվը Շիրակի մարզում աճում է։ 21 թվականին օրինակ ունեցել ենք 101 ընտանեկան բռնության դեպք, 22-ին արդեն 163-ներ Շիրակի մարզի կտրվածքով և 23 թվականին արդեն 263-ը և 24 թվականին դեռևս ընդհանուր տարեկան թիվ չեմ կարող ասել մինչև դեկտեմբերը չավարտվի, բայց կրկին բռնության թվերը բավականին աճում են։ Ընդհանուր առմամբ ողջ Հայաստանում ևս դեպքերի աճ է նկատվում, հոգեբանական հետևանքներ իրենց բարդություններով չեն զիջում թվերին։ Հայաստանում 2022 թվականին եղել է 1756 դեպք, 23-ին 1740 դեպք, ու տարեստարի ավելի ու ավելի են շատանում դեպքերը, իսկ կնասպանության դեպքերի մասին խոսենք, 20 թվականին Հայաստանի Հանրապետությունում գրանցվել է 7 կնասպանության դեպք, 21 թվականին եղել է 13-ը, 2022-ին եղել է 15 կնասպանության դեպք։ Ունենում է ցածր ինքնագնահատական, խաթարվում է բնականոն ընդացքը կյանքի, հա, սեփական պատկերացումը, սեփական եսի հնարավորությունների կողմով, ու հետևաբար մեր աշխատանքը վերհանել ռեսուրսները դրական, ձևավորել համապատասխան ինքնագնահատական, որը կբարելավի անձի կյանքը հետագա։ Իսկ արդեն հոկտեմբերի 2-ը ոչ բռնության միջազգային օրն է։ Ոչ բռնության միջազգային օրը սահմանվել է 2007 թվականի հունիսի 15-ին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի կողմից։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, այսօր։